Այժմ տեսնենք ինչ է սպասում 2025 թվականի նոյեմբեր ամսին այրուց համաստեղության տակ ծնված մարդկանց։ Սիրելի այրուզներ, ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն։ Հնարավոր է, եթե դուք երկար սպասված աշխատանք աշխատում եք, աշխատավարձի բարձրացում, պաշտոնի բարձրացում, բանկային համակարգի մեջ ինչ որ ձգձգվող իրավիճակներ էր, հնարավոր է, որ այդ գումարները դուք կարողանաք ստանալ, որ կարողանաք ձեր գործողությունների, ձեր բիզնեսի մեջ ներդրումներ անեք։ Գիտեք ինչ, սիրելի այրուզներ, ձեր ֆինանսական ոլորտում ցույց է տալիս տարօրինակ հաջողություն, ոչ թե դանդաղ եկող, ինչ որ սպասված, կանխատեսված հաջողություն, այլ ընդհակառակը, ինչ որ դուք չեք կանխատեսել, ինչ որ դուք չեք նախապատրաստել։ Հնարավոր է, որ այն այրուզները, ովքեր որ իրենց սեփական մտքերն ունեն, իրենց սեփական իդեաներն ունեն, իրենց սեփական ծրագրերն ունեն, հնարավոր է նոյեմբեր ամսին այնպիսի ֆինանսական հոսքեր լինի ձեր սեփական այդ մտքերը իրագործելու, որ դուք էլ զարմանալու եք, եւ ձեր այդ մտքերը, այդ ծրագրերը իրականանալու են։ Հնարավոր է դուք հնարավորություն ունենաք ձեր սեփական գործունեությամբ զբաղվեք, ձեր սեփական բիզնես գործունեությամբ զբաղվեք, որին դուք շատ երկար մտածել եւ փափագել եք։ Այժմ տեսնենք ինչ է սպասում մեր սիրելի այրուզների անձնական ոլորտում 2025 թվականի նոյեմբեր ամսին։ Սիրելի այրուզներ, ձեր անձնական ոլորտում հաջողություններ, ուրախություններ, անձնական երջանկություն, անակնկալներ, ոնց որ երկնքից ձեր վրա երկնային մանանա է թափվում։ Նույնիսկ այն այրուզները, ովքեր որ ընտանիքի մեջ են, ովքեր որ ինչ-որ խնդիրներ, պրոբլեմներ ունեն, 2025 թվականի նոյեմբեր ամիսը դուք այդ խնդրից, պրոբլեմից ձերբազատվում եք եւ ձեր անձնական կյանքի մեջ մտնում է երջանկություն, մտնում է երազանքները կատարվում են։ Այն այրուզները, ովքեր որ ամուսնացած չեն, ովքեր որ երկար ժամանակ սպասում են իրենց կեսին, կախարդական ձևով 2025 թվականի նոյեմբեր ամիսը ձեր կյանքի մեջ կմտնի այն մարդը, որի հետ դուք հետագայում կամուսնանաք, որի հետ դուք հետագայում կունենաք համատեղ կյանք։ Սիրելի այրուզներ, ընդհանրապես ցույց է տալիս նոյեմբեր ամիսը ձեզ համար հաջողության ժամանակահատված։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի այրուզների առողջական ոլորտում 2025 թվականի նոյեմբեր ամիսը։ Չկա առողջական խնդիրներ, կա ապաքինում, կա լավացում, կա նույնիսկ եթե առողջական խնդիր ունեք, դուք դուրս եք գալիս այդ առողջական խնդրից։ Եթե դուք խնդիրներ ունեք երեխա ունենալու հետ կապված, բեղմնավորման հետ կապված, դրանք վերանում են, հնարավոր է, չգիտեմ, դա էկոյով է լինելու, հնարավոր է դա բնական ճանապարհով է լինելու, բայց դա 100% լինելու է առողջացում, լավացում, ապաքինում։ Գիտեք ինչ, սիրելի այրուզներ, նոյեմբեր ամիսը ձեզ համար յուրահատուկ հաջողության ժամանակահատված է։ Ինչ ցանկանաք, դա հասնելու եք, ինչ երազեք, դա հասնելու եք։ Ձեր ուղեղը, ձեր մտքերը ուղղորդեք միայն լավին եւ դուք կտեսնեք, թե ձեր դեմ ինչպիսի հնարավորություններ է բացվելու։ Կկատարվի արդյոք ձեր երազանքը, սիրելի այրուզներ, 2025 թվականի նոյեմբեր ամսին։ Այո, սիրելի այրուզներ, որդ ինչ երազանք, նպատակ ունեք, աստվածային ուժի կամքով, աստվածային ձեռով ձեր երազանքները եւ նպատակները կատարվելու են։ Այժմ տեսնենք ինչ է սպասում 2025